ստեղծում, այս չեմ ուզում ձեր հարցերին պատասխանել։ Ոչ, դուք ինձ տալիս եք նույն հարցերը, որոնց ես արդեն պատասխանել եմ։ Ինչի համար, ինչ կարիք կա։ Դուք ասում եք, որ մինչև ընտրությունները հայեցակարգը պատրաստ է։ Հայեցակարգը չէ, տեքստը։ Տեքստը։ Այս պահին ինչ ձևաչափով են քննարկումները, խորհրդով է անում տեքստի շուրջ աշխատանքը նախարարությունը։ Ես ասել եմ եւ ասել եմ նույն բանը, կկրկնվեմ որերորդ անգամ, այս պահին մենք աշխատում ենք տեքստի վրա։ Տիկին նախարար, ինչ է նշանակում, որ սահմանադրությունը պետք է ունենա տարածաշրջանային նշանակություն, ինչպես վարչապետն է նշել։ Սա ինչպես է արտացոլվելու նոր սահմանադրության մեջ այդ տարածաշրջանային նշանակությունը։ Մինչև տեքստը չլինի, մեկնաբանություն դեռ չեղած տեքստի վերաբերյալ, ինչպես նախկինում եմ ասել, որ չեմ կարող անել, այնպես էլ այս պահին եմ ասում, որ չեմ կարող անել եւ հետեւաբար ձեր բոլոր հարցերը որովհետև աստիճանները նոր են բարձրանում, խնդրում եմ, բայց եւ սակայն չեմ եւ այնուամենայնիվ շնորհակալություն։ Հիմա ձեր հարցերը նորից նույն բանին են միտված, ինչ փուլում է գտնվում, նոր սահմանադրություն, շրջանային նշանակության մասին հայտարարությունը ոնց է արտացոլվում։ Իսկ ինչ փուլում է, ինչպես պետք է գրեք, մշակման, մենք իրար նույն լեզվով չենք խոսում, կամ դուք ասում եք ինչպես պետք է արտացոլվի դա տեքստում, քան դեռ տեքստը չկա, ես ինչպես պատասխանում եմ։ Բան ենք քննարկել իհարկե, բայց ես քանիցս նշել եմ, որ ես տեքստի վերաբերյալ չեմ ասելու որևէ բան մինչ այն պահը, երբ դեռ տեքստը հրապարակված չէ, որպեսզի հետո խնդիրների առաջ չկանգնեն։ Բայց ինչպես է վարչապետը հավաստիացնում, որ մարդիկ պետք է զգան, դառնա դա իրենց սահմանադրությունը, ամեն ինչը այսպես մարդկանց համար բան լինի, դե մի բանից երևի պետք է սկսել ներկայացնել մարդկանց ինչ է պատրաստվում։ Մարդկանց իհարկե պետք է ներկայացնել, երբ որ պատրաստ լինենք ներկայացնել դա մարդկանց, այսինքն պրոդուկտը հրամցնելուց առաջ պետք է այդ պրոդուկտը պատրաստ լինի, որ նոր հրամցնես հանրության դատին եւ ի վերջո եկեք մի բան մեկը միշտ հիշենք, որ սահմանադրությունը ընդունելու է ժողովուրդը կամ չի ընդունելու ժողովուրդը։ Այսինքն հիմա այս փուլում, երբ որ դեռ տեքստը մշակված չէ եւ ընդհանրապես եղել են հայտարարություններ, որ մենք աշխատում ենք արդեն նոր սահմանադրության տեքստի վրա, չեմ հասկանում ուղղակի այս հարցադրումների իմաստը։ Ես չեմ պատասխանելու ձեր այդ հարցերին, որովհետև այս պահին որոշակի չէ որևէ բան կապված տեքստի, այսինքն սահմանադրության նոր բովանդակության հետ։ Ես կարող եմ ասել ուղղությունները, որոնք որ պետք է լինեն, դրանք իշխանության թևերի տարանջատման սկզբունքի համատեքստում, իշխանության տարբեր թևերի լիազորությունների վերանայմանն են միտված օրինակ, վարչապետի լիազորությունները ինչպես են վերանայվելու։ Ինչպես են վերանայվել, հարգելի լրագրող։ Հարցնում եմ դուք ներկայացնեք։ Ինչպես են Դուք եք տեքստը գրում տիկին նախարար։ Գուցե այդ հատվածին չենք հասել կամ դեռ չեք գրել տեքստը։ Չեմ, ժողովուրդ, չի կարելի այսքան անկեղծ արդեն ծիծաղելի էլ չէ։ Չէ, իհարկե հարց տալ կարելի է միշտ, բայց նույն հարցը, ներողություն, նույն հարցը, եւ այո, եթե ես չեմ պատասխանում որևէ հարցի, եթե դուք այդ հարցը տաք 10-րդ կամ 20-րդ անգամ, ես չեմ պատասխանելու նույն հարցին։ Արդեն չեմ պատասխանել քանիցս արդեն չեմ հարգելի հայրենակիցներ, դեռ տեքստը պատրաստ չէ։ Երբ որ տեքստը պատրաստ է, իսկ հիմնական ուղղությունը հայերեն եմ ասում, չէ։ Կներեք, արդեն ես չեմ կարող հայերեն, բայց ձեր հարցերը որքանով են տեղին, երբ ես քանիցս ասում եմ, այո, նախարարություն։ Եթե այդ տպավորությունն է, խնդիր չկա։ Հարգելի լրագրողներ, սիրելի լրագրողներ եւ հարգելի հայրենակիցներ, նոր սահմանադրության տեքստը պատրաստ լինելուն պես այն հրապարակվելու է, շրջանառվելու է, դրվելու է հանրային քննարկման։ Այս պահի դրությամբ դեռ պատրաստի պրոդուկտ
չունենք, որպեսզի ես բացատրեմ, թե ինչի մասին է խոսքը։ Երբ կլինի պատրաստի պրոդուկտը, միանշանակ բազմաթիվ Կներեք, վարչապետի Հայաստանի Հանրապետության նախարարն եք, ճիշտ է, դուք ո՞նց եք պատրաստվում գրել սահմանադրություն, որը տարածաշրջանի շահերը կներառի, այսինքն դուք մաքսիմում կարող եք գրել սահմանադրություն, որ ներառի Հայաստանի Հանրապետության շահերը, ուզում եք հասկանանք տարածաշրջանային, որ ասում եք, ինչ է դա նշանակում։ Տարածաշրջանային սահմանադրություն Ինչպես Նիկոլ Փաշինյանն էր խաղաղությունը եւ խաղաղության պայմանագիրը եւ խաղաղության միտված հարաբերությունները չվտանգող սահմանադրության մասին է խոսքը։ Եթե դա որպես բարձրաբանում եք ումից տարածքային պահանջներ։ Մենք մեր սահմանների տերն ենք եւ այդ սահմաններն արտացոլված են համապատասխան քարտեզներում։ Այսինքն այնպես պետք է աշխատեք, որ սահմանադրությունը չվտանգի խաղաղության համաձայնագիրը։ Մենք մեր վարքագիծը եւ գործելավոճը ցանկացած դեպքում պետք է կառուցենք այնպես, որպեսզի մեր երկրում հաստատվի խաղաղությունը եւ զարգանա անվտանգային միջավայրը, ինչի մասին է խոսքը։ Մեր գործող սահմանադրությունը ինչով է դրան խանգարում։ Մեր գործող սահմանադրությունը չեմ կարծում, որ որևէ բանով դրան խանգարում է։ Այդ մասին ասել են ով կպատասխանի, ես արդեն չգիտեմ ինչքան ասեմ։ Ինչու ենք փոխում։ Հիմա ինչով է Տեսեք, ուղղակի ես մյուս անգամների համար երևի ձայնագրեմ իմ պատասխան, որ հաջորդ անգամների համար ուղղակի միացնեմ, որովհետև արդեն այսպես անհնար է։ Եկեք հիշենք, երբ ենք սկսել սահմանադրության վրա աշխատել, երբ ենք խոսել սահմանադրության իհարկե ոչ, եւ դուք չեք կատարել ձեր տնային աշխատանքը եւ չեք թերթել մի ընդհատեք ինձ սիրելի լրագրող, մի ընդհատեք ինձ։ Դե դուք դիտարկում եք անում, որին պետք է Դուք խոսեք։ Չէ, ես չեմ խոսում, ես ուղղակի Դուք խոսում եք, խոսեք։ Ես ձեզ հարցեր տամ, դուք պատասխանեք։ Չէ, ինձ լրագրողները մեր սիրելի ուզում են, որ ես 100-րդ անգամ պատասխանեմ իրենց 100-րդ նույն հարցին։ Մենք հանրության հետ բացենք եւ թափանցիկ ենք եւ ամեն ինչ կոմունիկացնում ենք եւ նույն սահմանադրության հետ կապված, երբ որ աշխատանքները հասցնենք ինչ որ փուլի, այն փուլին, որից հետո կարող ենք կոմունիկացնել կատարված աշխատանքը հանրության հետ, մենք դա իհարկե կանենք, որովհետեւ նորից եմ կրկնում Տերը սահմանադրության միակ տերը դա ժողովուրդն է եւ ժողովուրդն է ընտրելու ունենալ X սահմանադրություն թե չունենալ իսկ սահմանադրության հետ կապված աշխատանքները նորից կրկնում եմ եւ հիշեցնում եմ բոլորին այդ թվում նաեւ ձեզ որ սկսվել են շատ ավելի վաղ հեղափոխությունից հետո կարող եք պատմության էջերը թերթել տեսեք գիտեք մեր կյանքը կարծում եմ որ դուք էլ կհավաստեք որ ստատիկ չէ եւ դինամիկ է եւ անընդհատ փոփոխություններ են լինում այդ թվում այդ փոփոխությունները երբեմն կրում են աշխարհաքաղաքական բնույթ եւ շատ իրավիճակներ մենք չենք կարող կանխատեսել երբ մենք գտնվում ենք անցյալում դրա համար մենք պետք է որոշակի դեպքերում հարմարվենք նոր իրականություններին բայց սահմանադրությունը փոխելու միտքը եղել է նախկինում սահմանադրության նոր հայեցակարգի հետ կապված աշխատանքները սկսվել են 2019 թվականից չեմ սխալվում, ուզում եմ ասել, եթե չեմ սխալվում, չէ, վստահաբար 2019 թվականին արդեն հայեցակարգային մոտեցումների մշակված էին, եւ մեր խնդիրն է ունենալ այնպիսի սահմանադրություն, որը ժողովրդի կողմից ընդունված կլինի, այսինքն ժողովուրդը հանրաքվեին կմասնակցի եւ կընտրի ունենալ սահմանադրություն նոր թե չունենալ, սա է իմ պատասխանը։ Նկատեցիք սահմանադրության փոփոխությունները, բայց Նիկոլ Փաշինյանը 1 տարի առաջ ասաց, որ մեզ պետք է նոր սահմանադրություն։ Սահմանադրության փոփոխությունների եւ նոր սահմանադրության միջև էական տարբերությունն այն է, որ նոր սահմանադրության պարագայում կարող է փոխվել ոչ թե ծավալի առումով մեծաքանակ ինչ որ նորմերի խումբ, այլ բովանդակային առումով կոնկրետ բան կարող է փոխվել։ Օրինակ, եթե մենք շատ ենք փոխում լիազորությունների շրջանակը, օրինակ այդ հավասարակշռումների եւ զսպումների մեխանիզմի համատեքստում, մենք կարող ենք ընտրել գնալ նոր սահմանադրություն ունենալու ճանապարհով եւ կարող ենք ընտրել ունենալ փոփոխություններ լայն ծավալով, որը որ իրականացվեց անցած անգամ, բայց փաստացի մենք ունեցանք նոր սահմանադրություն եւ այս հարցի հետ կապված Վենետիկի հանձնաժողովն էլ դիրքորոշում ունի, թե որ դեպքում է նպատակահարմար
փոփոխել սահմանադրությունը եւ որ դեպքում նպատակահարմար ընդունել նոր սահմանադրություն։ Իսկ անփոփոխելի դրույթները կարող են Անփոփոխելի դրույթների բովանդակությունը դրա մասն եմ բազմիցս խոսել, ըստ էության անփոփոխելի դրույթների իմաստը փոփոխման ենթակա չի։ Այսինքն դրանք նոր սահմանադրություն։ Իմաստային առումով անփոփոխելի դրույթները չպետք է փոփոխության ենթարկվեն։ Իսկ նախաբանի փոփոխությունը Դեռ քննարկման փուլում է։ Մենք նախաբանը փոխել թե ոչ։ Մենք քննարկում ենք ամբողջությամբ նոր սահմանադրություն գրելու հարցը եւ մշակում ենք տեքստ, իհարկե բոլոր հարցերի հետ կապված պետք է ունենան քննարկումներ հասկանալու համար թե ինչն ենք փոխում, այլակերպ չէինք փոխի որևէ բան։ Եվ դուք ասացիք, բայց կիսատ մնացի վերջո ինչով է գործողը խանգարում տարածաշրջանային նշանակությունը։ Այն որ գործողը մեր ընկալմամբ եւ մեր պետական մարմինների մեկնաբանությամբ, այդ թվում սահմանադրական դատարանի մեկնաբանությամբ չի կարող խանգարել խաղաղության գործընթացին, դա փաստ է, այսինքն մեր դիրքորոշումը նաեւ միջազգային հարաբերություններում դա է։ Եվ մեր շեշտադրումը եւս դա է։ Բայց դուք ասացիք, որ որպեսի Դուք եք անընդհատ մեջբերում այլ պետությունների կողմից արված արտահայտությունները, իհարկե, հաստատմանը նպաստի։ Եթե շփախտում եք դեպքում չեք փոխում։ տեսեք, միայն սահմանադրությունը չէ խնդիրը։ Ես կարծում եմ, որ կասկածից վեր է եւ խնդրային չէ իմ այն դիրքորոշումը, որ մենք բոլորս, մենք մեր վարքագիծը պետք է կառուցենք այնպես, որ չվտանգվի խաղաղության գործընթացը։ Այսինքն խնդիրը մենակ սահմանադրության չի վերաբերում, խնդիրը բոլոր օրենքներին է վերաբերում եւ իրավական ակտերին եւ նաեւ մեր գործելավոճին որպես քաղաքացիներ եւ նաեւ որպես կառավարություն։ Ամեն ինչին վերաբերում է իմ ասվածը։ Այսինքն ցանկացած պարագայում մենք այն երկիրն ենք եւ այն կառավարությունն ենք, որը միտված է խաղաղության վերջնական հաստատմանը։ Եվ մենք ամեն ինչ անում ենք մեր արտաքին քաղաքականության համատեքստում, որպեսզի ի վերջո այդ խաղաղությունը հաստատվի եւ մեր քաղաքացիներն ապրեն անվտանգային եւ կայուն միջավայրում։